Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը եւ կրկին իրավական խճճված մի պատմությունն է այսօր մեր եթերի հիմքում ընկած։ Մերի Եղիայանը 2002 թվականից իր 3 երեխաների հետ սկսել է բնակվել Երևանի Նազարբեկյան 48 շենքի 7-րդ բնակարանում։ Շենքը խորհրդային համակարգի փլուզումից հետո դեռևս կիսաքանդ վիճակում էր, ավելի ճիշտ կիսակառույց, եւ շատ անապահով ընտանիքներ, այդ թվում վերը նշված մարդու ընտանիքը, այստեղ կարողացել է գտնել ապաստան։ Նրանք եկել են, բնակեցրել են, փոքրից շատ է վերականգնել են, դրել են իրենց ուժերով լուսամուտներ, դռներ, պատուհաններ, ստեղծել են քիչ թե շատ մարդկային կոմունալ պայմաններ։ Սակայն այսօր պարզվում է, որ այն ժամանակվա տիրազուրկ բնակարանն իրականում տիրազուրկ չի եղել եւ ունի հստակ սեփականատեր, ով այսօր արդեն հավակնում է իր բնակարանը վերականգնելուն եւ վերադարձնելուն իրեն։ Այսպիսի ապացույցներ անշուշտ կլինեն երկու կողմերից էլ եւ մենք պետք է փորձենք բարձրաձայնել երկու կողմերի բերված փաստարկները եւ հասկանալ, թե որ կողմն է ճշմարտացի, որ կողմն է օրենքի անունից պաշտպանված եւ ինչպես վարվել, որպեսզի այսպիսի խճճված եւ խառը իրավիճակներ գոնե չծագեն կամ ստանան իրենց լուծումները։ Մենք եթերում ենք, բարի երեկո։ Նշեցի պատմությունը, փոքրի շատ է, միանգամից հրավիրենք Նազարբեկյան 48 շենքի երկու բնակչուհիներին հրավիրենք այստեղ, բնակարան 7-րդում բնակվող Մերի Եղիային, համեցեք, եւ Մերի Եղիայանի հարևանուհուն, ով նույնպես ապրում է այդ շենքում, տիկին Գոհարիկ Կոստանյանին։ Բարի երեկո, համեցեք։ Շնորհակալ ենք, որ եկել եք։ Անշուշտ խնդիրները շատ են, բայց կխնդրեի պատմությունը ամենասկզբից։ Ինչպես ստացվեց, որ 2002 թվականին եկաք եւ բնակեցրեցիք այդ շենքը։ Մինչ այդ ապրում էի քրոջս տանը, քուրս մի սենյականոց բնակարան ուներ։ Որտեղ, որ քաղաքում։ 15 կվարտալում, էլի կվարտալում։ Ինքն էլ ուներ 3 երեխա եւ իր երեխեքն էին ծնողազուրկ։ Աղջիկներ էին։ Ինձ 2 տղա, մի աղջիկ ունեի։ Մեծանում էին ու դժվար էր այդ մի սենյականոցում ապրել։ Երեխաներս գետին էին քնում, ասենք անկողինը գետին էինք գցում ու քնում ու հնարավոր չէր։ Լսելով այդ շենքի մասին, այդ կիսակառույցի մասին, տեղափոխվեցին այնտեղ։ Ճիշտ է, դուր լուսամուտ պատուհան ոչ մի բան չի եղել, բայց ասեցի ոչինչ, ես կարող եմ սարքել։ Դուր լուսամուտ պատուհան հարևաններից, շինանյութերից, մի խոսքով Պարտքով բոլորը հավաքեցի, մի կերպ երեխաներս հետ պատասխանվեցի այդ շենքում։ Համարյա 6-7 տարի առանց լույս, այս բնակարանի մասին է, չէ՞ խոսքը Մերի։ Առանց լույս, առանց ոչ մի բան, ասենք ոչ կոյուղի, ոչ ջուր, բոլորը մենք այդ մեր ուժերով, ասենք, կարողացանք վերանորոգել։ 10 տարի ապրել եմ այդ շենքում, շատ վատ օրերով, ճիշտ ասած, մինչև այդ երեխեքս պիտի դպրոց գնային, ես հնարավորություն չունեի։ Ինձ ասեցին փոքր մեհերում տղաները կարող են սովորել, մինչ կարգավորել այդ։ Տղաներից տարա փոքր մեհեր, գեներալը ասեց կարող եմ դոմիկ տալ, երեխեքս չէին հարմարվում, ասենք չէին մնում առանցին, ասեց ճաշարանում աշխատի, տղաները թող ստեղ սովորեն, աղջիկս դեռ փոքր էր։ Այնտեղ աշխատում է, երեխեքը սովորում էին, բայց արդեն տեղավորվել էի այդ կիսակառույցում։ Մի օր էլ եկա, ինչ բոլոր վեշերը գողացել են, այդ դուրմուրը ջարդել են, ոչ մի բան չկա։ Բայց այդ վաղտ եկա, որ աղջիկս արդեն պիտի դպրոց գնար, հնարավոր չէր, այդ դպրոց այդ փոքր մեհերում մենակ տղաների դպրոց էր, աղջիկների չկար։ Մեր աղջիկած ուղարկեցի համար 22 դպրոցը 2006 թվին։ Ուղարկեցի, բայց ինչ ապրումներով նորից էլի դարձյալ էլի պարտքեր, էլի նորից ոչ մի բան չէին թողել տան մեջ, սա հավաք հետ արել էին։ Բայց երբ գնացիք, պարզեցիք այդ տունը ուներ սեփականատեր, չուներ։ Չէ, ոչ մեկը չի եկել, 10 տարի ոչ մեկին չի անհանգստացել։ Չէ, գալու հետ կապված չէ, երբ տեղափոխվեցիք, որոշեցիք վերանորոգել, ապրել։ Փաստացի, ինչ որ միտեղ դիմել եք, որպեսզի հասկանաք, թե այդ շենքը ում է պատկանում, ովքեր են այդտեղ բնակվել կամ ովքեր պետք է լինեն սեփականատերեր։ Չէ։ Որևէ պարզաբանումներ չեք արել։ Տիկին Գոհարիկ, դուք գլխով եք անում, ուզում եմ հասկանալ, դուք էլ ինչպես հասկացա, վաղուց այդտեղ բնակվող բնակչուհի եք։ Այո, առաջի բնակիչն եմ եղել, ապրել եմ Ֆուչիկի 10-ում, վթարային էր քանդվեց, 2004 թվականին ա եղել, ասենք բնակարանի հարցը չլուծվեց, մենք
2-3 ընտանիքով գնացինք, իհարկե ես գնացի, հետո հարևաններից էլ իմացան, որ ես այնտեղ եմ, ասեցին մի տեղ, գիտեք, արդեն ձմեռ էր։ Գնացեք յոլա գնացեք, միջև տեսնենք ձեր բնակարանի հարցը ոնց է լինում։ Մենք նկատի ունեիք մի քանի ընտանիքներ։ Դե ես գնացի, հետո 2 հոգի էլ նրանց հարցն չլուծվեց, նրանք էլ եկան։ Ապրելուց հետո նրանից հետո իմանում են, որ տենց շենք կա կիսակառույց, անապահով մարդիկ եկան, ընտանիքներ եկան, անապահով ընտանիքներ։ Դրա այդ արանքում էլ կռված տղաներ արդեն դռներ էին փակել, դռներ, փակում էին, մեխում էին, որ մերն է, ու ասելով, որ երկրի նախագահն է մեզ տվել, բայց չկար նման բան, ես դա ճշտեցի, շենքը կիսակառույց մնացել է, նախ տիրազուրկ է և եղել է կիսակառույց, արդեն 80 քանի թվականների։ Ում է պատկանել այս շենքի շենքը, սկզբանե։ ասեմ ձեզ, եղել է մի քանի հիմնարկների համար բարելավման շենք։ Տիկին Գարիկ, ձեր խնդիրն ինչն է կապված ձեր բնակարանին։ Ուրեմն ես ապրելով, ես էլ ապրել եմ 21 բնակարանում։ Ապրել եք թե ապրում եք։ Ապրել եմ 21 բնակարանում 4 թվականից, այո, այդ թվից արդեն ժողովուրդը սկսեցին գալ։ Ապրել եմ այդ բնակարանում, ապրել, հետո հայտնվում է ինչ-որ մեկը ինձ դատի է տալիս, որ ունի որոշում։ Բայց ես տարիներ շարունակ ապրելով ինձ ոչ մեկը չի անհանգստացրել, ես վերանորոգում եմ արել, այսինքն այդ շենքում չկար ջուր, չկար կոյուղի, չկար անգամ հոսանքի մի հատ լար պատերին։ Բայց դա չի նշանակում, որ այդ շենքը չէր կարող ունենալ սեփականատեր։ Վերջացնեմ, Նազարյան ջան, վերջացնեմ։ Շենքը չուներ սեփականատեր, մենք անընդհատ կադաստրին դիմել ենք, անընդհատ 10 տարի, որ կա այս բնակարանների վրա սեփականատեր, կադաստրից մենք թղթեր ունենք, որ բնակարանները չունեն սեփականատերեր։ Հետո որոշում դուրս կա որոշում այդպես, մինչև 93 թվի հունիսի 22-ը, ով կներկայանա, այսինքն ցույց կտա իր որոշումը, դա կանցնի, ուժի մեջ կմտնի։ Եթե ոչ, եթե մի ժամ էլ անցնի այդ նշված ժամկետից, ուրեմն դա չեղյալ է համարվում։ Եղել են որոշումներ, իրոք այն ժամանակ եղել են, բայց հետաքրքրվել եմ այն ժամանակ քաղաքապետարանել է անդադ գնում դիմում, որ նախկին շրջգործկոմների որոշումները համարված էր չեղյալ։ Հետո չգիտես ինչի այդ մեռելները հարություն ստացան։ Տենց դուրս եկավ էլի, հարություն ստացան։ Թե հիմա ինչ ձևով ոնց, ինձ էլ եկավ դատարանից թուղթ նախ 2007 թվին թաղապետը տվեց մեզ վտարում մի քանի ընտանիքների, որ մենք Սմբատյանն էր դատավորը, որ վտարվենք։ Ճիշտ է, վտարում տվեցին, բայց մենք չենք վտարվել։ Մի անգամ կանգնացվել է վտարում, դիմել են ազգային ժողովին, ազգային ժողովում այն ժամանակ բան կար, մարդու իրավունքներին կից պաշտպան կար, որը սենց արտահերթ դրվեց նիստի, որ այդ վտարումը կանգնեցվի, ժողովրդին վերցնում էի, գնացել եմ մինչև Փաստացի, ինչ լուծումներ տրվեցին։ Փաստացի, կանգնացվեց, այդ մի անգամ այդ ձևով կանգնացվեց, մի անգամ նախագահին ենք դիմել կանգնացվել է եւ այլ, ինչ որ ուղիներ ենք փնտրել, վտարումները կանգնացվելու, ու իրոք մարդիկ մեր ձայնը լսել են, ու իրոք վտարումները կար, դատարանի որոշումով ունենք վտարումներ, բայց չենք վտարում։ Բայց երբ որ արդեն հասնում էր մեր 10 տարի լրանալու, դա սկսեց արագացվել, հետո արդեն թղթերը բացահայտ գալիս էր, որ գնում ենք դատարան, անկախ նրանից, ով կլիներ դատարանում, ով ինձ ասենք հակառակ կողմը դատի է տվել, չի տվել, ուշացել են, շուտ ենք եկել, ուշ ենք եկել, ասենց համառոտ եմ ասում, դատավորը ոչ մի անգամ չի լսել մեր կողմին։ Այսինքն օգուտ տարել է նրանց։ Նրանց ում հակառակ կողմին, ովքեր են հակառակ կողմի ներկայացուցիչները։ Հակառակ կողմի ներկայացուցիչները ասելով, որ իրանք ունեն որոշումներ, որ իրանք որոշումները չեղյալ է համարված։ Լավ, կարճատև դադարից հետո մենք փորձենք հասկանալ ովքեր էին հակառակ կողմում եւ ընդհանրապես իսկապես ում էր պատկանում այս շենքը։ 2007 թվականին օգոստոսի 9-ին Չափնյակ եւ Դավթաշեն վարչական համայնքների ընդհանուր իրավասության դատարանի վճռով ճանաչվել է հանուն Հայաստանի Հանրապետության, ճանաչվել է Լիդիա Մանուկյանի սեփականության իրավունքը թիվ 7 բնակարանի նկատմամբ։ 2007 թվականի բոլոր այդ դատական ակտերը
վիճարկվել են եւ կա քրեական գործ հարուցված եւ այսօր կասեցված է, որովհետեւ դրանք հակաօրինական, հակասական վճիռներ են։ Այս մարդու եղբայրը, ով որ ինձ դալիս է դատական համակարգում զբաղեցնում է բարձր պաշտոն։ Դուք ներկայացել եք կառավարության որոշում, դրա հիման վրա կատարվել է պետական գրանցում, տվել է վկայական, չէ՞։ Եթե այլ անձը հանդես եկել այլ փաստաթղթերով, դրա համար կադաստրը բնական է երկրորդին չէր գրանցի, դրա համար մարդը մտել է դատարան։ Այս տունն իմն է, սա հավերժական մի պայքար է անօթևանության դեմ եւ ես ցավով եմ արձանագրում, որ մենք պարբերական անդրադարձներ ունենք մեր եթերում այսպիսի ցավալի իրողությանը, հրավիրենք մեր մյուս երկու հյուրերին, որոնք գոնե կփորձեն բարձաբանել թե ինչն է հարցը եւ Մերի Եղիայանի հենց քննության խնդրով փաստաբանը կփորձի լուսաբանել եղած խնդիրը։ Այսպիսով հրավիրենք Հայաստանի Հանրապետության կառավարության առընթերպետական գույքի կառավարման վարչության գույքի գրանցման եւ հաշվառման բաժնի պետ Գեգամ Սարգսյանին եւ Նազարբեկյան 48 շենքի բնակարան 7-ի սեփականատեր Լիդիա Մանուկյանի փաստաբան Կարինե Լալաբեկյանին։ Համեցեք։ Բարի երեկո, համեցեք Կարինե։ Բարի երեկո։ Պարոն Սարգսյան, մինչև այդ փորձենք հասկանալ այնուամենայնիվ այս շենքը, այս սարնիվն է, այս ծառնիվն է, այդ իմը ով է։ Ում է պատկանել շենքը նախկինում կամ հիմա։ Շենքը նախկինում պատկանել է պետական ձեռնարկության, հետո ձեռնարկության լուծարվելուց հետո շենքը պիտի հանձնվեր Աջափնյակ թաղապետարանին, դեռ այն ժամանակ համայնքին, որպես վարչական Այն ժամանակը որ թվականներ։ Դե երբ որ վարչական դարձան համայնքները վարչական միավոր։ Շենքը ամբողջությամբ ավարտին չի հասցվել, շենքի 9-րդ հարկի մի մասն է կառուցված, մնացած մասը դեռ կառուցված էլ չէ, եւ մենք նույնիսկ ունենք սեյսմիկ եզրակացություն ունենք շենքի վերաբերյալ, որտեղ շենքը նշվում է, որ շենքը ունի նաև սեյսմիկ ամրացման կարիք։ Եթե շենքը կիսակառույց է եւ այն ժամանակ էլ պետք է տրվեր կոնկրետ համայնքին նշեցիք, բայց չի ունեցել հստակ սեփականատեր, հա։ Ինչպես կարող են անհատ բնակարաններ ունենալ սեփականատերեր։ Բայց համայնքի սեփականության իրավունքը չի գրանցվել շենքի նկատմամբ։ Դե ինչ որ պատճառներով դա արդեն մենք չենք կարող քննարկել, քանի որ դա ժամանակին իրենց իրավունքն ու պարտականությունն է եղել, ինչի համար չեն իրականացրել, հիմա չեն կարող ասել։ Երևի Տիկին Գոհարի ներկայացրած կամ համայնքի ներկայացուցիչների։ Չէ, երևի Տիկին Գոհարի ասած պատճառներով, որովհետև այնտեղ արդեն բնակիչների, որ շենքը ապօրինի բնակեցվում էր, եւ տարբեր խնդիրների պատճառով ես հիմա դա չեմ կարող բացատրել, ինչի համար չի արվել։ Մի այսպեսի հարց, շենքը ապօրինի բնակեցվում է այն պարագային, եթե ունի սեփականատեր, ում անձը կամ գոյությունը հաշվի չառնելով բնակություն է հաստատում, այդպես չի։ Ուրեմն շենքը չուներ իրավունքը գրանցած սեփականատեր, բայց շենքը որպես շենք, որպես գոյքային միավոր գոյություն ուներ, եւ ցանկացած անձ իրավաբանական լինի, ֆիզիկական եւ այլ, եթե այնտեղ առանց ինչ որ իրավական հիմքերի, առանց իրավատեր հանդիսանալու գնում է եւ ինքնակամ տարածք զբաղացնում, դա արդեն դառնում է որպես ապօրինի։ Լավ, մենք շատ դեպքեր գիտենք, երբ ինքնակամ զբաղեցրած տարածքները հետագայում դառնում էին օրենքի շրջանակներում տվյալ մարդկանց սեփականությունը, մանավանդ հաշվի առնելով 10 տարվա բնակության վաղեմությունը։ Ճիշտ եմ, թե ոչ։ Այո, մեր օրենսդրությունը նման բան թույլ է տալիս։ Շնորհակալություն։ Ներկայացնենք մեր մյուս հյուրերին էլ, մինչև արդեն հարցը տանք փաստաբանին։ Լավ։ Հայաստանի Հանրապետության կառավարության առընթերանշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի աշխատակազմի իրավաբանական վարչության պետ Արայիկ Հարությունյան։ Պարոն Հարությունյան, մշտապես ձեզ շնորհակալություն ենք հայտնում ձեր ներկայությունն այստեղ ապահովելու համար։ Շնորհակալ ենք։ Մեր մյուս հյուրերն են իրավաբանների եւ հոգեբանների միջազգային ասոցիացիայի հիմնադիր նախագահ Խաչատուր Մարոզյանը, բարի երեկո, եւ Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր պետական գույքի կառավարման վարչության հայցապահանջների եւ իրավական ակտերի բաժնի գլխավոր մասնագետ Արկադի Պետրոսյանը։ Բարի երեկո։ Պարոն Հարությունյան, հարցս ձեզ եմ ուղղում, լավ։ Հնչեց Տիկին Գոհարիկի կողմից, որ բազմիցս նրանք դիմում են ներկայացրել կամ փորձել են պարզաբանումներ ստանալ կադաստրից, որպեսզի հասկանան ունի արդյոք տվյալ բնակարանը կամ որոշ բնակարաններ ունեն սեփականատերեր թե ոչ։ Համեցեք։ Ուրեմն կադաստրը հիմնականում տեղեկատվություն կարող է տրամադրել այն գույքի նկատմամբ, որի նկատմամբ իրավունքները գրանցված են կադաստրում։ Եթե բնական է, եթե գրանցում չկա, թեկուզ նախին որոշումներ կամ եթե գրանցում չկա, ուրեմն մենք պետք է գնանք, որ պետական գրանցում չկա, որի վերաբերյալ ինֆորմացիա չեն կարող, տեղեկատվություն չեն կարող տրամադրել։ Նույն այս դեպքում Գույքի ուրեմն կա մոտավորապես, եթե չեմ սխալվում, 40 բնակարաններ տվյալ շենքում, որից մի քանիսն են ընդամենը այսօր ստացել պետական գրանցում։ Մյուսների նկատմամբ չեն ներկայացել իրավունք հաստատող փաստաթղթեր, կամ փաստաթղթեր դատանի վճիռներ, բայց այդ տունը զբաղեցնում այլ անձանց կողմից եւ վիճաբանության պատճառով այլասով պետական գրանցում չի ստանում։ Եթե այդ հարցերը սահմանված կարգով ուրեմն
կարգավորվի, ներկայացնի ճիշտ կլինի թե այլ իրավունք հաստատող փաստաթուղթ ներկայացնի նաև մասնավոր չափագրողների կողմից տրված հատակագծերը մենք մեծ հաջողությամբ գրանցում կատարենք։ Ուղղակի շնորհակալություն։ Գրանցում չկա։ Մերի, ներեցեք տիկին Գոհար, Մերի, քանի տարի եք ապրել այդ տանը։ 2002 թվականից մինչև 2004-ից մինչև հիմա։ Մինչև հիմա դեռ ապրում եք։ Դեռ ապրում եմ։ Լավ, Այսինքն չէ, ամսի 9-ից դուրս եմ եկել։ Ասեք ինչն է պատճառը, որ դուրս եք եկել։ Դա հետծառայությունը մի 10 օր ընթացքում թուղթ ուղարկեց, նամակ եկավ ինձ, որ պետքա դուրս գամ։ Դուրս գալու հետ մեկտեղ էլ 319,000 պետք է վճարեմ։ Փաստաբանի գումար։ Ծառայություն։ Այո։ Մինչև այս, ինչքան որ բնակվել եք այդ շենքում, կոմունալ վարձեր վճարել եք։ Ջուրը, այո։ Ջուրը լույսը հարևաններից եմ օգտվել։ Տիկին Գոհարիկ, այսքան տարի որ ապրել եք, լույսի կոմունալ վարձեր վճարել եք այդ շենքում։ Լույսել, ջուրը կոյուղին, մեջտեղի մուտքի 21 բնակարանում հիմա ես դուրս եմ եկել։ Ես այդ մուտքի ջուրն ու կոյուղին ես իմ ուժերով, իմ ծախսերով եմ քաշել։ Հարցը այդ վճարել եք թե ոչ։ Իհարկե, կտրոններ ունեմ։ Լավ, կտրոններ ունեք։ Ինչպես են վճարում մարդիկ, ովքեր գտնվում փաստացի գրանցվել եք։ Մերի փաստացի գրանցներից հետ, այո։ Փաստացի գրանցված։ Լավ, շատ բարի։ Հիմա արդեն անդրադառնանք այն կնոջը, որը հանդիսանում է ըստ փաստաթղթերի ձեր 7-րդ բնակարանի սեփականատեր։ Ճիշտ է։ Խոսքը Լիդիա Մանուկյանի մասն է։ Կարինե, համեցեք, հերթը ձերն։ Կներեք 300 քանի հազար ինչպես հասկացա, ձեր ծառայությունների վճարը պետք է որ լինի։ Պետք է որ լիներ իմ ծառայությունների վճարը, սակայն այդ մասով մենք հրաժարվել ենք պահանջից հաշվի առնելով մեր Եղիայանի վիճակը եւ դատական ակտի ավարտվել հիմա կալանք դրած այդ մարդկանց հարգելը ես մեկ վարքյան պարոն Մարզյան դատական ակտի ավարտից հետո երբ որ ես կաթերթը ներկայացրեցի դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն ընդ որում նշեմ որ դատական ակտերը օրինական ուժի մեջ են մտել 2013 թվականի դեկտեմբեր ամսին, սակայն գույքի սեփականատերը իմ վստահորդը բարիկամք դրսևորելով չի դիմել դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն ձմռան ամիսներին, որպեսզի չխաթարվի այնտեղ բնակվող անձանց անդորը եւ որպեսզի ձմռան ամիսներին նրանք անօթևան չմնան, անտուն չմնան։ Եվ այո, դիմել է դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն միայն վերջերս, մոտ 1 ամիս առաջ է դիմել դատական ակտերի հարկադիր կատարման ծառայություն, երբ կատարողական թերթը ներկայացրեցինք հարկադիր կատարման, դրանից հետո մենք տեղեկացանք, որ կամավոր կատարել են կատարողական թերթի պահանջները եւ մենք այդ մասով հրաժարվեցինք կատարողական թերթից եւ այլևս պահանջներ, այդ թվում նաեւ գույքային պահանջներ մեր Եղիայանի նկատմամբ չունենք։ 1992 թվականի նոյեմբերի 13-ից Երևան քաղաքի падգամավորների Սպանդարյանի շրջանային խորհրդի գործադիր կոմիտեի որոշմամբ շեշտեմ, դեռևս 1992 թվականի որոշմամբ Լիդիա Մանուկյանին հատկացվել է այդ բնակարանը։ Բնակարանը գտնվել է Երևան Շին ընկերության հաշվեկշռում եւ Երևան շին ընկերության կողմից հատկացվել է Լիդիա Մանուկյանին։ Հետագայում, ինչպես նշվեց, համակարգի փլուզման հետ կապված եւ այլն շենքի կառուցման աշխատանքները դադարեցվել են որոշ ժամանակահատվածով եւ հետագայում շենքի որոշակի հարկեր կառուցվել են եւ շենքը ամբողջությամբ մնացել է կիսակառույց։ Դրանից հետո ընդհատելուց համար մեկ հարց։ 92 թվականին հանձնվել է Երևան շինի կողմից, հա? Որոշմամբ։ Արկա է որոշումը։ Բայց փաստացի ներեցեք հարց։ 2004 թվականից բնակվում է ուրիշ մարդ այդ բնակարանում։ Այդ տարիների ընթացքում միթե երբևիցե չի եղել հետաքրքրվածություն։ Տեսնել ինչ է կատարում այդ բնակարանում։ Այդ շենքը կա թե չէ առհասարակ։ Երբեք չի եղել։ Եղել է հետաքրքրվածություն։ Մեկ րոպե լսենք այս կողմին հետո ձեզ։ Հարգարժան հյուրեր, հետաքրքրվածություն եղել է, Լիդիա Մանուկյանը անընդհատ հետաքրքրվել է եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ միշտ խոչընդոտներ են եղել եւ նրան պարզապես ասել են, որ այստեղ բնակվում են այլ մարդիկ, դու դրանց հետ գործ չունես եւ այս քո իրավունքը հաստատված չի, դա եղել է նախկինում, դա եղել է եւ այլն, մինչեւ համակարգի փլուզումը։ Ովքեր են ասել նորանբաներ։
հստակ չեմ կարող ասել, սակայն գիտեմ, որ խոչընդոտներ են եղել եւ այդպես Լիդիա Մանուկյանը ստիպված դիմել է դատարան եւ դատական կարգով ամրագրել է իր սեփականության իրավունքը։ Որոշման հիման վրա 2007 թվականին օգոստոսի 9-ին Աչափնյակ եւ Դավթաշեն վարչական համայնքների ընդհանուր իրավասության դատարանի վճռով ճանաչվել է հանուն Հայաստանի Հանրապետության, ճանաչվել է Լիդիա Մանուկյանի սեփականության իրավունքը նշված բնակարանի նկատմամբ։ Հարավ-արևմտյան G3 թաղամասի 48 շենք թիվ 7 բնակարանի նկատմամբ։ Լավ, շնորհակալություն, մեկ վայրկյան կայացնեցեք։ Պարոն Մարոզյան, որ դեպքում է բնակարանը համարվում տիրազուրկ։ Շատ լավ բառ է, տիրազուրկ։ Իրականում ոչ միայն շատ բառ է, այլ հենց կարգավիճակով, ստատուսով համապատասխանում է այն իրողություններին, որ մենք այսօր տեսնում ենք եւ նկարել ենք։ Մարդիկ 10 տարի ապրում են, 2007 թվականին դատական վճիռ կա, անընդհատ դիմել է, խոչընդոտել են, դրա համար սեփականատիրական իրավունքները չի կարողացել իրականացնել։ Դա չեմ կարող իրավաբանական լուրջ արգումենտ համարել, դա ընդհանրապես խոսակցություններ։ Պարոն Մարոզյան, կամ հստակ որոշում, լավ 92 թվականի որոշում։ Ըստ որոշման այդ տարածքը հանձնվել է տվյալ մարդուն։ Որոշումը համարվում է օրենքի գերակայություն։ Ոչ միայն որոշումը ես համարում եմ կեղծ, դա ոչ մի թուղթ ընդհանրապես, այլ նաև դատական ակտ է 2007 թվականին, որովհետև նույնիսկ ինչքան ես ծանոթացա այս գործի հետ, 2007 թվականի բոլոր այդ դատական ակտերը վիճարկվել են եւ կա քրեական գործ հարուցված եւ այսօր կասեցված է, որովհետև դրանք հակաօրինական, հակասական վճիռներ են։ Որ դեպքում է այն համարվում օրինական եւ որ դեպքում մենք կարող ենք ապացուցել, որ դա օրինական է։ Վարչական մարմնի ցանկացած որոշում, եթե հակառակը չի ապացուցվել, համարվում է հստակ եւ օրինական որոշում։ Բացի այդ, վարչական մարմնի որոշման հիման վրա Հայաստանի Հանրապետության Աչափնյակ եւ Դավթաշեն համայնքների ընդհանուր իրավասության դատարանը հանուն Հայաստանի Հանրապետության ճանաչել է անձի սեփականության իրավունքը եւ հնչեցնել արտահայտություններ, որ որոշումը կեղծ է կամ վճիռը կեղծ է, դա առնվազն չփորձեմ կոպիտ արտահայտվել վիրավորանքի Հայաստանի Հանրապետության նկատմամբ, քանի որ վճիռը կայացված է հանուն Հայաստանի Հանրապետության 92 թվականին։ Ոչ, 2007 թվականին։ Եվ վճիռը ենթակա է կատարման Հայաստանի Հանրապետության պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների, ֆիզիկական եւ իրավաբանական անձանց Հայաստանի Հանրապետության ողջ տարածքում։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգրքի 14 հոդվածի համաձայն։ Շնորհակալություն Կարինե։ Որևէ մեկը իրավունք չունի կասկածի տակ առնել օրինական ուժի մեջ մտած դատական ակտը։ Ինչևից է, որոշումները կասկածի ենթարկվում են եւ նաեւ նոր դատական process-ներ են ստեղծվում։ Կրկին հիշեցնեմ, ՀՀ կառավարության առընթեր պետական գույքի կառավարման վարչության հայցապահանջների եւ իրավական ակտերի բաժնի գլխավոր մասնագետ Արկադի Պետրոսյանն էլ է այստեղ։ Պարոն Պետրոսյան, խնդրում եմ ասացեք, որքանով եք տեղյակ եւ արդյոք նույն պարոն Մարոզյանի ասած Տիկին Կարինեի ասած է կարող են հիմնավոր հնչել։ Կարող եմ ասել, որ մենք տվյալ պարագայում վերաքննիչ բողոք ենք ներկայացրել, հիմքեր տեսել է վարչական մարմինը եւ ըստ վերաքննիչ բողոքի արդյունքում կքննի դատարանը եւ ըստ այդմ օրենքի շրջանակներում լուծում կտրվի։ Բնականաբար կողմերը իրենց խնդիրները յուրաքանչյուրը իրենց ճշմարտությունը պետք է ապացուցեն դատական process-ների ընթացքում եւ վարչական մարմինը տվյալ դեպքում Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան ակտերը մենք գտնում ենք, որ իրավական ուժ ունեն, իրավաչափ են եւ այս դառումով գործի քննության ընթացքում եթե դատական process-ում հաստատվի այլ, ապա դանի օրինական ուժի մեջ մտած վճռի շրջանակներում հարցին լուծում կտրվի։ Իմ կարծիքով բոլոր դեպքերում իրավական լուծման տարբերակն առկա է, չկա չլուծվող այդպիսի վեճ։ Լավատեսեք, դա հրաշալի է, աստված մենք էլ օգտվենք ձեր լավատեսությունից։ Մերի, դուք մեծացնում եք 3 երեխաներին միայնակ։ Որտեղ է ամուսինը։ Մահացել է։ Որտեղ։ Ղարաբաղում։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Երբ եք եկել Երևան։ 2003-ին։ Մինչև այդ ես 3-ին մահացել ու ես թողա եկել։ Մինչև այդ ապրել եք հենց Արցախում։ Արցախում եմ ապրել, ու տեղափոխվել եմ Քրոջստանը, հա։
Հետո տեղափոխվել եք Հայաստան եւ ապրել եք քրոջ տունը որտեղ էր։ 15 կվարտալ։ Լավ, եղել են ընթացքում ծրագրեր, որոնք այս կամ այն կերպ վերաբնակեցնում են, հա, եւ ունենում են երբեմն նայվանապահով ընտանիքների համար ծրագրեր եղել են բնակեցման։ Դիմել եք երբևիցե, փորձել եք։ Բնակարանային հարցեր չեք դիմել։ Լավ, խնդիրն ինչն է, ապրել անպայման Հայաստանում, Երևանում։ Այսինքն ես որ եկա հույսի ավան ասեցին ծնողազուրկ երեխաներին հասնում է բնակարան հույսի ավանի ասենք լսելով այդ տան մասին, բայց եկա տեղեկությունները վերցրին իմ թղթերը, ասեցին որ չէ, 3-ից ավել երեխեքին հասնում։ Հիմա դուք բնակվում եք այդ նույն շենքի նկուղում։ Հիմա նկուղում եմ։ Լավ, իսկ եթե նկուղը եւս ունենա սեփականատեր եւ մի օր երևի պիտի դա լինի եւ մի օր եւս կմնամ դրսում։ Դուք կմնաք դրսում, բայց մենք տեսնում ենք նկուղի պայմանները, սրանք էլ պայմաններ չեն։ Կարինե, ես հասկանում եմ, որ ձեր գործն է քննել այս ամենը, բայց հետաքրքիր է, արդյոք փորձել եք ընդհանուր հայտարարի գալ նստել, գուցե խոսել, բանակցել։ Ես ներկայացրել եմ միայն երկրորդ հայցը վտարման պահանջով, որովհետև գույքն ուրիշի ապօրինի տիրապետումից հետ պահանջելու պահանջով, դա այն հայցն է, երբ արդեն Հայաստանի Հանրապետության կողմից հաստատված է անձի սեփականության իրավունքը, Լիդա Մանուկյանը հանդիսացել է այդ բնակարանի սեփականատերը, եւ ես ընդամենը ներկայացրել եմ գույքն ուրիշի ապօրինի տիրապետումից հետ պահանջելու պահանջ, նշեմ, որ դատական գործընթացների արդյունքում ընդամենը մեկ դատական նիստի է ներկայացել Մերի Եղիայանը եւ ներկայացել է նրա փաստաբանը եւ դրանից հետո ամբողջ 3 տարվա ընթացքում եղել են բազմաթիվ դատական նիստեր, ընդ որում նշեմ, որ ես երբեք դատական նիստում կոռեկտության սահմանը չեմ անցել եւ բազմաթիվ նիստեր հետաձգվել են միմիայն իմ միջնորդությամբ այն պատճառով, որ ես խնդրել եմ դատարանին հրավիրել պատասխանող կողմին, որպեսզի ներկայացնի իր փաստարկները եւ իր դիրքորոշումը։ Շնորհակալ եմ, Մերի, ինչու չեք ներկայացել մնացած նիստերին։ Իմ հարցերով զբաղվում էր Դավիթ Մանթաշյանը, իմ փաստաբանը Դավիթ Մանթաշյանն էր։ Նշվեց, որ մեկ անգամ են, չէ՞, մասնակցել դատական նիստին։ Ինձ տեղեկացրել է, որ բոլոր դատերին ինքը գնում է եւ տեղեկություն ունի։ Իսկ դուք չեք հետաքրքրվում ինչպեսի հետաքրքրվում է, ասում էր ամեն ինչ նորմալ է։ Նորմալի շրջանակները որոնք են։ Ոնց է մնացի դուրսը։ Պարոն Սարգսյան, ես ունեմ բազմաթիվ հարցեր, որոնք ձեզ սիրով կտամ կարճատև դադարից հետո։ Այդ մարդու եղբայրը, ով որ ինձ դալիս է դատական համակարգում զբաղեցնում է բարձր պաշտոն։ Դուք ներկայացել եք կառավարության որոշում, սա հիմա վրա կատարվել է պետական գրանցում, տվել է վկայական, չէ՞։ Եթե այլ անձը հանդես եկել այլ փաստաթղթերով, դրա համար կադաստրը բնականը երկրորդին չէր գրանցի, դրա համար մարդը մտել է դատարան։ Մարդկային գործոնն է եթերում կրկին իրավաբանական ծանր հարցերով։ Պարոն Սարգսյան, ձեզ երբևիցե դիմել են այս շենքի հետ կապված, որպեսզի պարզեն, որ շենքը ունի սեփականատեր, որ բնակարանն ունի սեփականատեր, ունի թե ոչ։ Դե բնակիչներն արդեն ասեցին, որ նման հարցերը պարզաբանելու համար, որ պետական մարմնին են դիմել։ Դիմել են կադաստրին, եւ բնակիչները հաճախ չգիտեն թե ում դիմել։ Դե Հայաստանի Հանրապետությունում սեփականատերերի վերաբերյալ տեղեկատվություն տրամադրում է կադաստրի պետական կոմիտեն։ Մեզ նույնպես կարող են դիմել, բայց եթե սեփականատերերի մասին տեղեկատվությունը պետք, դա ճիշտ կլինի, որ դիմեն կադաստրի պետական կոմիտեն։ Նորից եմ ասում, պարոն Հարությունյան, ասացեք խնդրում եմ, կան շենքում այլ բնակարաններ, որոնք ունեն սեփականատերեր։ Ունեն մի քանի բնակարաններ ունեն արդեն, իսկ մյուսների մասին մենք չենք Արդենը ոնց է կատարվում։ Գրանցում ունեն վկայականներ։ Լավ, արդենը հիմա մի րոպե։ Արդենը հիմա ես ցույց տամ ձեզ։ Ես չգիտեմ ինչ եք ցույց տալիս, բայց եթե մարդիկ մարդիկ տեսեք, ձեր տված կադաստրի սեփականատեր եմ ես։ Հիմա ինձ տվել են բնակարան, նույն շենքի կողքի մուտքում 45 բնակարանը։ Դարձել եմ սեփականատեր, կադաստրով հաստատվել է, անցել է, միասնական տեղեկանք է, բոլոր թղթերը այստեղ ինձ մոտ կա։ Բա ինչից եք դժգոհ։ Ասեմ ձեզ, հայտնվել է ոմն մեկը, եթե ես փաստացի գրանցված եմ 10 տարի տիրապետում էի գույքը, ինձ հանեցին հունվար ամսին, ես դուրս եմ եկել։ Ինձ տվեց կառավարության որոշումով 2012 թվականի դեկտեմբերի 27-ի 16:84 որոշմամբ ես ստացա բնակարան։ Հիմա ինչ որ մեկը հայտնվել է, ինձ տալիս է դատի, որ երբեք շենքում մի գիշեր անգամ չի քնել, դատի դալիս է ինձ դատի,
Եվ ասում անվավեր ճանաչեք Գոհարիկի սեփականությունը։ Կադաստրից հրավիրվում է կառավարություն, կադաստրից մարդ է գալիս դատարան, վարչական դատարան։ Նստում է հայցվոր կողմի իրավաբանի կողմը, հայցվոր։ Նստում է նրա կողքը, չգիտեմ ինչեր են փսփսում, 2-3 Արաչի Այծյանով դատարանը Արաչի Այծյանը որոշեց, որ սեփականատերը տերը ես եմ, կառավարության որոշումով ես այդ բնակարանի տերն եմ։ Կեղծում է կառավարության որոշումը, կադաստրի ամեն ինչ թղթերը կեղծած դրված է դատական այդ գործերի մեջ։ Դուք եք որոշել, որ կեղծում են։ Ոչ իրանք են ասել, հետո դա ինձ միլիցիան է կանչել ասել։ Հետո միլիցիան կանչել է, մեր միլիցիան կանչեց ասեց, որ Գոհար ինքն էլ ունի կառավարության որոշում, ասի ո՞նց կլինի կառավարության որոշումը իմ ձեռքում, որովհետև այս մարդու եղբայրը, ով որ ինձ դալիս է դատական համակարգում զբաղեցնում է բարձր պաշտոն Պապյան Անդրանիկը, որը որ եղբայրն էլ Տիգրանը Պապյան, որ այդ բնակարանը ուզում են խլեն իմ ձեռքից իմ սեփականությունը կառավարության որոշումով, կադաստրով ամեն ինչով անցած։ Լավ, հիմա ներեցեք։ Տիկին Գոհար, հիմա մեկ հասկանալի։ Տիկին Գոհար, մեկ վարքյան, պարոնեք, մի րոպե։ Եթե կա մեկ անգամ արդեն դրված որոշում, չէ՞, Տիկին Կարինե, դուք վերցրել եք 92 թվականին դրված որոշումը որպես փաստաթուղթ եւ դրանով առաջնորդվելով ստացել եք 2007 թվականին վտարման որոշումը։ Ես ճիշտ եմ, հաջորդականություն չեմ 2007 թվականի սեփականության որոշումը սեփականության ըստ որի արդյունքը արդեն վտարում է։ Բարի, մի րոպե Տիկին Գոհար, մեկ վարքյան Տիկին Գոհար։ Տիկին Գոհար, մեկ վարքյան, այստեղ ես եմ հարցեր տալի հիմա։ Որ թվականին է տված ձեզ կառավարության կողմից որոշումը 48 ասեմ ձեզ 27-2012 թվականի 16-84 2012 թվականին տրված եղել կառավարության կողմից որոշում։ Այդպես կարող է ամեն մի օր առավոտ լուսադեմին 5-ին ինչ որ մեկը արթնանա, գա ուրիշ կառավարության որոշմամբ, գա ենթադրենք որոշի։ Ինչպես ենք, սա կարգավորվում։ Ուրեմն հստակ ասես Տիկին Գոհարը, ուշադիր լսեք։ Դուք ներկայացել եք կառավարության որոշում, դրա հիման վրա կատարվել է պետական գրանցում, տվել է վկայական, չէ՞։ Եթե այլ անձը հանդես եկել այլ փաստաթղթերով, դրա համար կադաստրը բնականը երկրորդին չէր գրանցի, դրա համար մարդը մտել է դատարան։ Հիմա դատարանով թող վճռեն։ Եթե կեղծիկա կատարվել, որևէ մեկի ուրեմն որոշումը կեղծ արված, ու արդեն մյուս անվավեր կճանաչի, որը որ Եթե եղբայրը Եթե ասում եք, եթե կադաստրի աշխատողը նստել է մեկի կողքը, Տիկին Գոհար լսեք մի րոպե։ Իրավաբանը գալիս է։ Տիկին Գոհար, մեկ վարքյան լսենք։ Լսում, հաջորդ կողմի հետ նստում։ Տիկին Գոհար դեն չի կար դեն։ Հիմա եթե գամ նստեմ, եթե ձեր կողքերում եղել, լավ, իմ առանցին եմ նստած, չէ՞ կասեք իմ կողմը։ Տիկին Գոհար, ներեցեք։ Տիկին Գոհար, մեկ վարքյան լսենք։ Կադաստրի ներկայությունը դանդամենը կադաստրի ներկա։ Ում կողքն նստե, դատարանում, որդա նստե։ Պարոն Հարությունյան, Տիկին Գոհար, մեկ վարքյան։ Չի կար էմոցիոնալ բանով մարդկանց վիրավորել։ Պարոն Հարությունյան, չենք վիրավորում, մի րոպե խոսում ենք։ Համակարգ է նրա համար, որ ունենա սխալներ, Կա կառավարության որոշում, ինչ քայլեր պետք է ձեռնարկել ենթադրենք մերին կամ Տիկին Գոհարը, որպեսզի նման թյուրիմացություն այլևս չլիներ։ Կա կառավարության կլինի, հիմա կա կառավարության որոշում, մենք հիմա ինչ որ մեկը կարող է գալ իմ տուն, իմ սեփականատունը։ Չէ, մենք հիմա կատարել, Նազեն ջան, մենք գրանցում ենք կատարել, տվել ենք վկայական, չէ։ Հիմա եթե այլ մարդ է հանդիպել, այլ մարդ է ուրեմն ի հայտ եկել, թող դիմի դատարան արդեն։ Գուցե այդ մարդը ունի 92 թվական օրինակի համար որոշում, որը ժամանակին չի բերել ներկայացնել։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ինչ քանի գրոշի արժեք ունի կառավարության որոշումը մեկ անգամ, եթե մյուս անգամ 92-ին մի հատ էլ որոշում։ Այսօր իրա ձեռքին կարծեն սեփականության վկայական, որը իրավաբանական ուժ, պետության կողմից երաշխավորված վկայական կա։ Վերջ խոսեմ, վարչական դատարանը հիմա դատը հաջորդ կողմը շահել է, տվել է դատավորը ի օգուտ արել է նրանց։ Դիմեք վերադարձ դատարան, ես ինչ եմ ասում։ Տիկին Գոհար մեկ րոպե խոսում լինելու։ Եղբայր ունի դատական համակարգում բարձր պաշտոն։ Լավ, չասի կադաստրում աշխատող բարեկամ։ Հարցին լուծում տալու։ Դատարանը։ Բայց դատարանից է գալիս այս ամեն ինչը։ Լավ, հիմա փորձենք հասկանալ ով է լուծում տալու, լավ, պարոն Սարգսյան։ Կառավարության որոշումը հրապարակված փաստաթուղթ է, կառավարության բոլոր որոշումները հրապարակվում են։ Կառավարության նույն որոշման երկրորդ տեքստ այլ բովանդակությամբ չի կարող լինել։ Դե կարող է մի քանի բառ փոխեն, ասեն բովանդակությունն է։ Դա կարող է փոխվել ինչ որ ուրիշ անձանց կողմից, բայց ես չեմ հավատում, որ մեր այսօր դատական համակարգում, իրավապահ համակարգում կամ մեկ այլ տեղ կառավարության տեսնեն ուրիշ տեքստով նույն կառավարության որոշումը ու ասենք դա ինչ որ ընթացք չտանա, դու լուրջ ընդունեն դա։ Ես դա ասում եմ պատասխանատու եմ իմ Տիկին Գոհար, 48-րդ բնակարանի համար ներեցեք պարոն Սարգսյան, 45-րդ բնակարանի համար ինչ որ ժամկետ տրված է, որ դուք պետք է ազատեք, ինչ որ հստակ որոշում կա վերջնական։ Պետգույքի կառավարման վարչությունը, այսինքն կառավարությունը վերաքննիչ դատարանն է դիմել։ Այո։ Իմ այս բնակարանի հարցով, հիմա վերաքննիչումը Պարոն Սարգսյան, այդ բնակարանում տվյալ հստակ հիմա ձեզնից ենք ուզում տալիս էլ կան առանձին բնակարաններ, որոնք չունեն սեփականատերեր։
Շենքում ներկայումս բոլոր բնակարաններն ունեն սեփականատերեր։ Բա որտեղից նրանք Մասնավոր ծնվեցին։ անձինք եւ Հայաստանի Հանրապետությունը ներկա պահին հանդիսանում է տվյալ շենքից 10 բնակարանի սեփականատեր։ Հայաստանի Հանրապետությունը։ Լավ, հիմա Մերի հաստացի իր 3 երեխաներով մնացել է դրսում։ Դրսում։ Նկուղն էլ տուն չէ եւ նկուղից էլ վտարում են մարդուն։ Տվյալ դեպքում իսկապես իրավունքների գրանցում կատարվել է կադաստրի կողմից եւ դա նորմալ գործընթաց է, պետք է այդպես էլ լիներ։ Կառավարության որոշումը սահմանված կարգով ուժի մեջ է մտել, անհատական իրավական ակտ է հանդիսանում, որի հիման վրա կադաստրը պարտավոր էր գրանցել եւ դիմել գրանցվել է, այս հիմքը կա։ Այլ հարց է, որ ասենք հայտնվել է մի ուրիշ պահանջատեր, վիճարկում է կառավարության անհատական որոշումը եւ դատական process-ը ընթացել է, առաջին վարչական դատարանը կայացրել է համապատասխան վճիռ, Պետգույքի կառավարման վարչությունը իր հերթին այդ վճռի օրինական ուժի մեջ մտած չէ, բողոքարկել է, բողոքարկման process-ում է եւ ես կարծում եմ, որ ճիշտ կլինի եւ կորեկտ կլինի դատական process-ի ընթացքում այդ հարցերը ըստ էության քննել եւ ղեկավարվել դատարանի օրինական ուժի մեջ մտնած ակտերով։ Ես շատ սիրեցի, շատ ինձ դուր եկավ օրինականի փաստը, իսկապես եթե օրինական ինչ-որ գործընթաց հիմքեր մենք տեսել ենք, իհարկե, այդ հիմքերով բողոքարկել ենք։ Շնորհակալություն, պարոն։ Գտնում ենք, որ տվյալ պարագայում կառավարության որոշումը իրավաչափ է եղել։ Մենք ուզում եմ հիշեցնել, որ կա 2 կառավարության որոշում, լավ։ Կառավարության 2 որոշում կա եւ դա է խնդիրը։ 2 ես չգիտեմ։ Չգիտենք ով է ճիշտ, ով է սխալ, մեր որոշելիքը։ Ճիշտն ասած անդրադառնամ նաեւ դրան, Նազենի ջան։ Կարելի է։ Ասեք, համեցեք։ Կառավարության 2 որոշում հնարավոր չի լինի այդպիսի բան։ Եթե կառավարության որոշման մեջ փոփոխություններ են կատարում, իրավական ակտերի մասին օրենքին համապատասխան այդ փոփոխությունները կատարվում են եւ դրանք նույնպես օրինական ուժ են ստանում։ Այդ որոշումները, երբ որոշումը փոփոխության ենթարկվելու փաստը արդյոք առաջնային որոշման պահանջատիրոջը պետք է ասվեն թե ոչ։ Այսինքն, Տիկին Գոհարիկին ասվել է, որ նման որոշման մեջ նմանատիպ փոփոխություններ կարող են լինել կամ եղել են։ Իհարկե նա հասցեատեր է տվյալ պարագայում, այսինքն Տիկին Գոհարիկին հնարավոր չէ, որովհետև նման բան չկա։ Հիմա մենք փորձում ենք ասել, որ նման բան չկա։ Կառավարության այդ որոշումը եթե լիներ, պետգույքը անպայման տեղյակ կլիներ։ Որովհետև նման բան չկա, բայց վախեցնելով։ Տիկին Գոհարիկ, ես կարելի է մի հարց տամ Տիկին Գոհարիկին։ Դատական process-ում նման որոշում ներկայացրել է, ապացույց կա գործում Տիկին Գոհարիկ։ Գիտեք, իրանց փաստաբանը կանգնում է ճառա կարդում, սուտ ճառ, այդ ճառը լսում է դատավորը, իհարկե ես արդեն այդ ստերից խանգարվում եմ, ինքը չի լսում մեր կողմին, դե ինչի մասին է խոսքը, դատավորը ինչի պետք է լսի։ Պարոն Մարուզյան, փորձենք ամփոփել, համեցեք։ Առաջինը ես ուզում եմ մեր հարգարժան փաստաբանին 2 ամփոփում ասել։ Նախ որ 2007 թվականին դուք չեք մասնակցել, սա մեղմեց ձեր նկատմամբ վերաբերմունքը։ 2007 թվականին իրավատիրոջ առանց հաշվի առնելու իրավատիրոջ արկա, որը որ 2004 թվականին ունենք փաստեր, որ երեխան դպրոց է գնում այնտեղից եւ կոմունալ եւ այդ բնակության հետ կապված փաստացի գրանցման առանց նրան տեղեկացնելու դատական ակտ։ Դուք այդ դատական ակտին ինչպիսի անուն կտաք։ Եթե հանուն Հայաստանի Հանրապետության կեղծ վճիռները մենք չասենք, որ կեղծ են դրանք, թե դուք դեմ եք դրան։ Եթե ես 2007 թվականի դուք չեք եղել, լավ, ուղղակի դատավարության մասնակից, անպայման երրորդ անձ գոնե պետք է ներգրավվեր, չէ՞։ Կամ տեղյակ լիներ, որ նման բան կա։ Հիմա մենք դատարանում չենք եւ չենք քննում 2007 թվականին քննված եւ օրինական ուժի մեջ մտած դատական ակտի օրինականությունը։ Ուրեմն նախ եւ առաջ այստեղ գործը պետք է կասեցվեր, նորի հայտ եկած հանգամանքով դիմվեր 2007 թվականի վճռի դեմ եւ ինչքանով որ ես հասցրեցի ուսումնասիրել քրեական գործ կա հարուցված ոչ միայն այս հասցեի նկատմամբ կատարված ապօրինության, այլ այդ շենքի մի քանի բնակարանների նկատմամբ կան ապօրինի դատական ակտեր։ Սակայն ժամկետ անց լինելու պատճառով գործը կամ կարճվել է կամ կասեցվել է, ես այդ մասին տեղեկություններ չունեմ, բայց սա շարունակելի է։ Ուզում եմ ասել, որ իրավաբանական ճանապարհը չգիտեմ նրա փաստաբանը ինչ է արել կամ ինչի չի արել,
դա հարցի երկրորդ կողմն է։ Նոր ի հայտ եկած հանգամանքով պետք է դիմել, որպեսզի 2007 թվականի այդ Աջափնյակի դատական ակտի դեմ, որպեսզի սա անվավեր ճանաչվի, ուժը կորսված ճանաչվի։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր հյուրերին, ովքեր այսօր ներկային, ովքեր իրենց խնդիրներով, իրենց մասնագիտական փորձով նաև կիսվեցին։ Սարոյանն ասում էր ինչ-որտեղ ինչ-որ բան սխալ է, եւ դա հաստատ էս պատմության մասին է։ Ովքեր են մեղավորներ, հաստատ ոչ ես, ոչ էլ իմ հարգարժան հյուրերը չեն կարող դատել կամ որոշել, բայց հարց է բարձրացնում ենք, որպեսզի ի վերջո մի գեղեցիկ օր այս հարցին լուծում տրվի։ Այսօր քննարկում ենք այնպիսի խնդիր, որը յուրաքանչյուրից կարող է առնչվել, ինչպես հասկացանք, եւ կան մարդիկ, ովքեր իսկապես ամեն օր կանգնած են դրսում հայտնվելու վտանգի առջև։ Մեր խմբագրություն օրեր առաջ դիմեց եւս մեկ մարդ, ավելի ճիշտ մի մեծ ընտանիք, Աբովյան քաղաքի բնակիչ Կարապետ Թադևոսյանը եւ իր բազմազավակ ընտանիքը այսօր աջակցության կարիք ունեն։ Խնդիրը նույնն է, իհարկե պատճառները տարբեր են, հուսով ենք, որ պարբերական կոչը, պարբերական խնդրանքը օգնության եւ աջակցության տեղ կհասնի, որովհետեւ մարդկային գործոնն ավելի կարող է, քան մեզ երբեմն թվում է։ Մնացեք բարով, դիտենք այս տեսանյութը եւ տա Աստված, որպեսզի այսպիսի ցավագին հարցեր քննարկելու առիթ ու հնարավորություն ուղղակի չլինի։ Էդգարը, Էվելինան, Էլենն ու 6 ամսական Էմիլիան հնարավոր է, որ վերջին օրերն են ապրում փակ տանիքի տակ։ 2008 թվականին Ռազմիկ Թադևոսյանը բանկից վարկ վերցրեց, որ որդու Կարապետի հետ սեփական բիզնեսն ունենան, սակայն սպասելիքները չարդարացան։ Վրա հասավ ճգնաժամը։ Նրանք չկարողացան կատարել վարկային պարտավորությունները, իսկ 2012 թվականին նրանց ընտանիքում դժբախտություն պատահեց։ Ընտանիքի հայրը Ռազմիկ Թադևոսյանը մահացավ։ 2013 ապրիլի 12-ին մենք բանկից արդեն դատարանից նամակ ստացանք, որ դատի են տվել, դե շատ արագ այնտեղ դատը սենց արագ շատ շահեց, նրանից հետո սեպտեմբերի 3-ին անմիջապես գնորդը դատի տվեց վտարման պահանջով։ Այժմ բազմազավակ հայր Կարապետն անելանելի դրության մեջ է։ Չկատարելով անհրաժեշտ վճարումները բնականաբար բանկը պետք է բնակարանն աճուրդի հաներ, ինչի հետևանքով էլ նրանք զրկվեցին իրենց բնակարանից։ Սակայն Կարապետը կարծում է, որ վաճառքը շատ էժան է կատարվել եւ համաձայն չէ որոշման հետ։ Ծանոթվել է բանկից, որ պարտքի դիմաց, ասենք բնակարանը ազատ է, 10 օր ժամանակ էին տալիս, այսպես էլի, այսինքն ճիշտ չենք տեղեկացվել, որ այդ տարիներին եթե վաճառվեր, ասենք բնակարանը 10 միլիոնով, ու ասենք դրանից մի քիչ էժան կամ մեզ հնարավորություն տային վաճառելու, ասենք մենք կգնայինք այդ քայլին, մենք մտածել ենք, որ պետք է բնակարանից դուրս գանք 10 օրվա ընթացքում։ Հենց սկզբից էլ իրենց պահանջը այդպես է եղել։ Ես դոկումենտներով ունեմ, էլի, ասենք սեփականատիրոջ իրավունքով, ասենք գնելու իրավունքով մեզ չտրվեց։ Նրանից հետո ես տեղյակ եմ, որ կենտրոնական բանկի օրենքում էլ կա, որ որոշում կա, որ ասենք նմանատիպ ընտանիքները, ասենք որ ես տեղափոխվելու տեղ չունեմ, ասենք բնակարանը այնպես վաճառվի, շուկայական գնով վաճառվի, տարբերությունը վերադարձվի։ Տիկին Վալենտինան ի սկզբանե դեմ է եղել ամուսնու մտադրությանը, զգում էր, որ փաստի առաջ են կանգնելու, իսկ տարիներ անց արդեն ճաշակում են այդ դառը պտուղները։ Սխալ բաներ են եղել վարկը տալու ժամանակ, եւ աշխատանքային թղթերի, եւ փարոսի անդամ ենք եղել, եւ բարձր աշխատավարձ չենք ունեցել, թե ինչ հիման վրա նա մեր 220,000 փող դրել, ես մինչեւ հիմա ապշած եմ մնացել, ու վերցրած օրվանից ես պատկերացրել եմ, որ կարող է եւ չկարողանանք տանք։ Այդքան սխալներ գործելուց հետո նա նորից այդ քայլերին դիմեց, որ մեզ անտուն թողի, 4 երեխան որտեղ վերցնենք գնանք, ուր գնանք, ինչ անենք, որ մենք կկարողանանք հիմա մուծենք։ Մենակ իմ խնդրանքն է, որ մենք տնից դուրս չգանք, եթե կկարողանան օգնել, մենք ամսական կարող ենք մուծել։ Այդքան բան ես կասեմ, որ այդ երեխեքին չվերցնենք, չընկնենք դռները, ամբողջ կյանքում սեփականատեր ենք եղել։ Իմ երեխեն այդ վիճակին ես ոնց վերցնեմ, ուր գնամ, ուր ծեծեմ։ Կարապետն իր ամբողջ կյանքում ստիպված է եղել հաղթահարել բազմաթիվ դժվարություններ։ 16 տարեկանում ձեռքին պայթուցիկ է պայթել, զրկվել է մեկ աչքի տեսողությունից, դաստակից եւ ամբողջ որովայնում 30 կար կա։ Սակայն նա այժմ միայն մի բան է ուզում, որպեսզի հնարավորություն տրվի կատարելու իր պարտավորությունները եւ ընտանիքի հետ չհայտնվի բաց երկնքի տակ։ Հնարավորություն ընձեռվի,
ասենք ես ամսական մուծումներով ասենք վճարեմ, այս տարբերակն է, նույն տարբերակն էլ ասենք գնահատած արժեքի գոնե լիկվիդային 7.700.000 նրանք էլի չեն վնասվում։ Այս ընտանիքը կանգնած է դժվար կացության առջև։ Այս ամենի հետ նրանք պայքարում են մեն-մենակ, չկորցնելով իրենց հույսը եւ ունենալով պատասխանատվության զգացում, ապավինում են այն մտքին, որ խղճի ու բանականության սահմաններում նրանց եւս մեկ անգամ հնարավորություն կտրվի։